Վիվարո Էքսպրեսի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես իմ մտահոգությունները նաև ձեզ առանձին եմ արտահայտել այս նախագծի հետ կապված։ Ես կարծում եմ այստեղ իսկապես խնդիրներ կան և իմ առաջարկը կլինի, որպեսզի մենք միգուցե վերադարձնենք առաջին ընթերցման փուլ, հետո քննարկենք, որովհետև կարգավորումները իմ կարծիքով պետք է միասին գան այս նախագծի հետ նոր խնդիրներ չհարուցելու համար։ Եթե կհիշեք, ես նշել էի, որ մտահոգություններ ունեմ, հա, ի նկատի ունեմ, որպեսզի քվեարկության համար հետ քաշենք նախագիծը, կարգավորումները բերենք, հետո նորից բերենք առաջին ընթերցման փուլ, որովհետև ես այստեղ ձեզ նշեցի, խնդիր եմ տեսնում աճխեք ունեցող մեքենաների համար, եւ իմ կարծիքով այս նախագծի հենց զուգահեռ պետք է բերվեն համապատասխան կարգավորումները, որպեսզի քաղաքացիների մոտ լրացուցիչ մտահոգություններ չառաջանան։ Շնորհակալություն։